Մարտի լույսի 8-ի գիշերը Կապան բժշկական կենտրոնից ոստիկանության Կապանի բաժին ահազանգեցին, որ վնասվածքներով հիվանդանոց է տեղափոխվել 36-ամյա տղամարդու դի։ Բուժհաստատություն մեկնած օպերատիվ քնչական խմբերը համատեղ աշխատանքով պարզեցին, որ Ձորաստան գյուղի բնակիչը հիվանդանոց է տեղափոխվել Կապանից Քաջարան տանող ճանապարհի սկզբնամասից։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներով Կապանի ոստիկանները պարզեցին նաև, որ նշված վայրում անձնական հարցերի շուրջ վեճ է տեղի ունեցել նրա և Կապանի 56-ամյա մի բնակչի միջև։ Այդ ընթացքում վերջինս հրացանով կրակել է 36-ամյա տղամարդու ուղղությամբ ապա հրազենը նետել ողջի գետը։ Դեպքից 2 ժամ անց 3:30-ի սահմաններում կասկածվողը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Կապանի բաժին, ապա ներկայացվեց տարածքային քնչական բաժին, խոստովանական ցուցմունք տվեց ու ձերբակալվեց։ Հանցագործության գործիք հրազենը հայտնաբերելու միջոցառումներն ու սպանության հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։